Ակաղաղը գլխի գցեց։ Լիտվական հեքիաթ։ Հայրը մահանալուց առաջ իր որդուն կտակ է անում։ Ժլատություն չանես, թափիր և շատ հաց կունենաս։ Տղան մտածում է մտածում, բայց այդ խոսքերի իմաստը չի հասկանում։ Այնուամենայնիվ հոր խորուրդը կատարում է։ Ինչքան հաց է ունենում, բոլորը ծովն է թափում։ Ծովի խորքից դուրս է գալիս ձուկ թագավորը և ասում. «Շնորհակալություն քեզ այն բանի համար, որ դու իմ ձուկ ժողովրդին կերակրեցիր. Դրա փոխարեն ես քեզ կսովորեցնեմ ձկների, թռչունների և կենթանիների լեզուն. Բայց եթե որևէ մեկին խոստովանես, որ դու կենթանիների լեզուն հասկանում ես, անմիջապես կմեռնես»։ Այս մարդը մի օր պառկած է լինում դաշտում։ Տեսնում է ագրավը թռչում է իր ձագի հետ։ Ձագը մարդուն տեսնելով պարծենում է. «Ես նրա փորը կտուցով կպատրեմ»։ «Ձեռք չտաս», ասում է ծեր ագրավը։ «Գիտես թե մարդիկ ինչպիսին է»։ «Կպատրեմ, նա ախր ողջ չէ, հայրիկ»։ Ձագը մոտենում է, կծում է մարդու կրունկը, նա լռում է։ Կծում է ծունկը, նորից լռում է։ Քաջություն է հավաքում և կծում է նրա փորը։ Մարդը ճարպկորեն բռնում է նրա թևից։ Ծեր ագրավը պտտվում է նրանց կողմը։ «Չէ որ ես քեզ ասացի, ձեռք չտաս մարդուն»,  բղավում է նա։ «Այ եթե նա քեզ ազատ արձակի, ես չեմ ափսոսա, նրա համար ոսկու գանձ կգտնեմ»։ Քանի որ մարդը հասկանում էր թռչունների լեզուն, բաց է թողնում ագրավի ձագին, իսկ ագրավը թռ ու նստում է քարի վրա։ Մարդը բարձրացնում է այդ քարը, և այնտեղ ինչ տեսնի? Մեկ ու կես չափ ոսկի։ Վերցնում է այդ ոսկին, տուն է վերադառնում, ամեն ինչ, ինչ որ անհրաժեշտ է իրեն, գնում է և ապրում է լիության մեջ։ Նա մի օր մտնում է գոմը և լսում է, որ այծը խոսում է եզան հետ։ «Ինչ ես անվերջ տնքում»,  հարցնում է այծը։ «Դե, ինչպես չտնքամ, երբ ամբողջ օրը ծանր աշխատանք եմ կատարում»։ «Իսկ ով է մեղավոր»,  ասում է այծը։ «Հիվանդացիր և չես աշխատի»։ Մյուս օրը ծառան տիրոջն ասում է, որ եզը հիվանդացել է։ «Կլավանա», ասում է տերը։ «Իսկ այժմ լծիր այծին ու վար արա, միայն թե մտրակով լավ դաղիր»։ Խեղճ այծը արորին կապված տնքում է, բերանից փրփուր է թափվում։ Անվերջ գլուխը բարձրացնում է, երկնքին է նայում, թե երբ է մութն ընկնելու։ Միայն ուշ երեկոյան սպիտակամորթին ազատ են թողնում։ Եվ ահա եզն է նրան հարցնում. «Դե, ինչ նորություն կա հարևան»։ «Ինչ նորություն ես ուզում»։ Տերը դանակը սրում է և ասում է, «Եթե եզը վաղը չառողջանա, կմորթեմ»։ Տերը լսում է այս խոսակցությունը և չի կարողանում ծիծաղը զսպել։ Իսկ կինը կպչում է, խնդրում է ասել, թե ինչու է ծիծաղում։ «Չէ, չէ, չեմ կարող ասել, եթե ասեմ իմ գաղտնիքը, կմեռնեմ»։ Սկզբում կինը վախենում է, իսկ երեկոյան նորից հետաքրքրությունը շարժվում է։ «Ասա, իսկ մեռնել այնքան էլ սարսափելի չէ»։ Գյուղացին տեսնում է, որ կինը պոկ եկողը չի, որոշում է իր գաղտնիքը ասել նրան։ Գարե ջուր է եփում, պատվիրում է կնոջը կարկանդակ թխել, լողանում է, մաքուր շապիկը հագնում, կանչում է քահանային, իսկ ինքը մահից առաջ շներին հաց է բաժանում։ Շները հասկանում են, որ իրենց տերը պատրաստվում է մեռնելու, ոռնում են, իսկ հացին չեն էլ մոտենում։ Հանկարծ որտեղից որտեղ գալիս է ակաղաղը և սկսում է հացը կծել։ Շները նրան ամոթանք են տալիս։ «Տերը մեռնում է, իսկ քեզ համար ոչինչ, դեռ ուրիշի հացն ես կծում»։ «Նա անպետք մարդ է»,
փնփնթում է ակաղաղը փշուրները հավաքելով։ Շատ ժլատ է։ Այսքան ժամանակ նրա մոտ եմ, այսօր առաջին անգամ եմ այսպիսի հյուրասիրություն տեսնում։ Ահա, ժլատ է, բայց հիմար չէ, ասում են շները։ Հիմար է, հիմար։ Քահանա է կանչում, ուզում է մեղքերը խոստովանի, իսկ քահանան նրան չի խոստովանի, որ կտավատի կեսը գիշերը իր տուն է տարել։ Ամենայն դեպս նա հոր հիշատակը հարգում է, ասում են շները։ Ախր ինչպես է հարգում։ Հայրը նրան կտակել էր, որ ժլատություն չանի, թափի, իսկ ինքը հիմարաբար ամբողջ հացը ջուրն է թափել։ Իսկ հայրը նրան պատվիրել էր անասուններին կերակրել, աղքատներին բաժանել։ Սակայն տանը նա է տերն ու տիրականը։ Բոլորովին էլ այդպես չի։ Կնոջ դուդուկի տակ է պարում։ Ինչ նրա խելքին փչում է, այն էլ անում է։ Տեսնում եք, կնոջ հետաքրքրասիրության պատճառով պատրաստվում է մեռնել։ «Ճշմարիտ է, ճշմարիտ է, Աքլորիկ», գոչում է տերը և մահճակալից վեր է թռչում։ Նա լավ քեֆ է սարքում։ Հրավիրում է բոլոր հարևաններին ու բարեկամներին ու մի լավ հյուրասիրում։ Ես էլ էի այնտեղ, կարկանդակ կերա, գարեջուր խմեցի, բայց քահանային ինչ-որ չնկատեցի։